Հետաքրքրված եք արևից ստացվող էներգիայով, ցանկանում եք տեղադրել արևային համակարգեր, Solarix-ի հմուտ մասնագետներն իրենց անվճար խորհրդատվությամբ կօգնեն ձեզ կատարել ճիշտ ընտրություն և նախահաշվարկ, մինչև 100% էլեկտրաէներգիայի ծախսերի խնայողություն։ Կայուն, հուսալի և մատչելի, կարող եք ձեր բերել վարկավորմամբ սկսած 0%-ից։ Solarix. Ժողովուրդ օրաթերթ է գրում է կուսակցությունների լրատվամիջոցների ֆինանսական թափանցիկության մասին խոսող պահանջներ ներկայացնող իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հերթական սկանդալի մեջ է ընկել։ Ժողովուրդ օրաթերթը տեղեկացավ, որ անկախ աուդիտորական եզրակացություն է ուղարկվել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին, հայտնաբերելով աղաղակող ֆինանսական խախտումներ։ Իշխող կուսակցությունը թույլատրելի չափից ավել անդամավճար է հավաքել, շուկայականից ցածր գնով կուսակցական գրասենյակներ վարձակալել և նվեր ստացել գրասենյակի տարածքներ, որոնք Պարշո ով է տվել, ինչ ծառայության դիմաց և ինչ իրական նպատակով։ Կոռուպցիան մերժող Նիկոլ Փաշինյանի ղեկավարած ԿՊ-ի վերաբերյալ TM Audit PB-ն եզրակացություն է ներկայացրել համաձայն, որի կուսակցությունը կատարել է 9.064.000 դրամի կանխիկ դրամական վճարումներ և այստեղ էլ հենց կանոններ է խախտվել, քանի որ կուսակցությունների մասին սահմանադրական օրենքի համաձայն կուսակցությունները բոլոր դրամական միջոցները պետք է կատարեն անկանխիկ եղանակով։ Հրապարակ օրաթերթ է գրում, այսօր 12:00-ին Ստեփանակերտի վերածննդի հրապարակում մեծ հանրահավաք է սպասվում, որի կազմակերպիչը ոչ Արցախի էթնիկ զտպանը շարժման նախաձեռնողներն են, որոնք անցած շաբաթվանից Արցախում ստորագրահավաք են իրականացնում։ Հանրահավաքը Արցախում Ադրբեջանի կողմից հայերի էթնիկ զտումը ցեղասպանական քաղաքականությունը դադարեցնելու և 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունը կատարելու պահանջով է լինելու։ Հանրահավաքին լինելու են ելույթներ, մայիսյան հաղթանակին նվիրված, որոշ տեղեկություններով մասնակցելու են նաև իշխանության բարձրաստիճան պաշտոնյաներ Արայիկ Հարությունյանի գլխավորությամբ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, օրաթերթի տեղեկությունների համաձայն հակակոռուպցիոն դատարանում ուշագրավ իրավիճակ է ստեղծվել։ Բանն այն է, որ կալանավորներն այնքան շատ են, որ նրանց դատարանն ուղեկցող ոստիկանները չեն հասցնում նրանց բերել դատարան։ Մեզ հասած տեղեկությունների համաձայն բանը ասել է այնտեղ, որ անգամ հակակոռուպցիոն դատարանի դատավորներն են դիմում ոստիկանության ուղեկցող խմբի հրամանատարին, խնդրելով լուծում տալ իրավիճակին, քանի որ կալանավորներին դատարան չբերելով նիստեր են հետաձգվում։ Հրապարակ օրաթերթը գրում է, Շուշին հանձնած Նիկոլ Փաշինյանը երեք Շուշիի ազատագրման, ինչպես նաև երկրապահի օրը ոչ միայն չայցել է ձեռաբլուր, այլև մի ձևական ուղերձ չեղեց Շուշիի կրկին ազատագրելու, հետ բերելու կամ երկրապահին շնորհավորելու մասին։ Այս չի լինի նաև այսօր, քանի որ երեք հայտնի դարձավ, որ նա ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինի հրավերով աշխատանքային այցով մեկնում է Մոսկվա։ Տեղեկացանք, որ Փաշինյանը երեք երեկոյան է մեկտել, նա ներկա կգտնվի մայիսի 9-ին անցկացվելիք հայրենական մեծ պատերազմ հաղթանակին նվիրված միջոցառումներին։ Ըստ ամենայնի ԿՊԱ մեծամասնությունն էլ այս տարի եռաբլուր չի այցելի, քանի որ խմբակցությանը հանձնարարվել է առավոտ կանող լինել հաղթանակի զբոսայգում և ամեն ինչ անել, որ օրվա խորհուրդը ոչ թե 1992 թվականի մայիսի 8-ից 9-ին Շուշիի գրավումը և Արցախյան առաջին պատերազմի հաղթանակը լինի, այլ 1945 թվականի մայիսի 9-ի հաղթանակը Գերմանիայի նկատմամբ։ Հրապարակ օրաթերթը գրում է, ԿՊ խմբակցությունում մտադիր են արտգործ տախարար Արարատ Միրզյանին հրավիրել փակ հանդիպման, որպեսզի իրենց տեղեկացնի, թե ինչ է քննարկվել Վաշինգտոնում և կան արդյոք այլ պայմանավորվածություններ, որոնց մասին հանրությանը չի հաղորդում։ Հանդիպման օրվա մասին դեռ որոշում չկա, նախարարի գրաֆիկին պիտի հարմարվեն։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, ազգային ժողովի աշխատակազմը մեկ ամսից ավել է ծառայողական քննություն է իրականացնում, պարզելու համար, թե ինչպես է ազգային ժողովի պատգամավորներ Վլադիմիր Վարդանյանի և Մեհեր Սահակյանի մասնակցությամբ միջադեպից հետո տեսանյութը հայտնվել իշխանական պատգամավորների հետ առնչություն ունեցող լրատվամիջոցներում, ում հրահանգով և ում կազմակերպմամբ է դա տեղի ունեցել։ Հրապարակ օրաթերթը գրում է, Արցախում տեղակայված ռուս խաղապաների հրամանատարությանը մոտ կանգնած աղբյուրից տեղեկացանք, որ ռուսական կողմը վրդոված է Արցախում գեներացվող հակառուսականության փաստից, որին բացահայտ մասնակցում են նաև բարձրաստիճան պաշտոնյաներ, մասնավորապես խաղապա հրամկազմին նյարդայնացրել է Արցախի պետնախարար Գուրգեն Ներսեսյանի այն հայտարարությունը, թե անցած շաբաթ Բաքու մեկտած Ալեքսանդր Լենցովին չի հաջողվել ադրբեջանական կողմի հետ պայմանավորվածության հասնել։ Արցախյան մեր աղբյուրներն ասում են, որ անգամ իշխանական որոշ շրջանակներ են տարակ ուսած և չեն հասկանում, թե որն է պետնախարարի Կիրակի ոչ աշխատանքային օրով հապշտապ հայտարարություն անելու նպատակը։ Նրանք կարծում են, որ Արցախի իշխանություններն ուղղորդվում են Նիկոլ Փաշինյանի կողմից և փորձում են ցույց տալ, որ ՌԴ-ն զրոյական դերակատարում ունի Արցախում։
Ժողովուրդ օրաթերթը գրում է. Հայ ժողովուրդը մայիսի 9-ին տոնում է երաթոնը, հայրենական պատերազմ հաղթանակը, Շուշիի ազատագրման եւ Արցախի պաշտպանության բանակի ստեղծման տարեդարձը։ Հավանաբար Հայաստանում ու Արցախում մայիսի 9-ին մի շարք միջոցառումներ են տեղի ունենում պաշտոնական մակարդակով։ Պաշտոնական հաղորդագրության համաձայն Նիկոլ Փաշինյանը մեկնել է Մոսկվա եւ այնտեղ մասնակցելու է միջոցառումների, հետեւաբար նա հաղթանակի զբոսայգում ներկա չի լինի։ Ժողովուրդ օրաթերթը տեղեկացավ, որ այս անգամ պաշտոնական միջոցառումը կազմակերպել է ՀՆ նախագահի աշխատակազմը, ներկա են լինելու պաշտոնյաներ եւ հյուրեր։